Հիշում եք, ժողովուրդ, որ հակակոռուպցիոն կոմիտեն զգուշացնում էր, մենք էլ էինք զգուշացնում, որ ընտրակաշառք վերցնելու դեպքում ձերբակալվելու, կալանավորվելու եւ պատժվելու եք, ու կապ չունի այդ փողը վերցրել եք Հայաստանում, թե Հայաստանից դուրս, որտեղ մենք դա բացահայտելու ենք։ Եւ ահա այս ձայնագրությունը, որ հիմա դնում եմ, հիմա լսենք մի պահ, հենց դրա մասին է։ Հələ ասլի, թե մայիսի կես կեղնի։ Մայիսի վերջել պիտի գա, որ հերթական ընտրության։ Փարենքի տան 30,000 տուդաբրացին։ Հիմա տուդա ցույցերուն, ուդա բանկենին ցույցերուն կիդան, ցույցերուն։ Տես, հանկարծ էմալ չեղնի վերուսու չիկաս։ Հետի կեղնի Ինչ վերու։ Կարող է փարենտան վերուսու չիկաս։ Չէ, վերա շատ բանկենին երկրորդ լե ենոնք տոմս է կառն հարունքնի։ 30,000 պարա է կիդան, տոմս չնառ։ Բնձե չի։ Որտեվ դու մինակ տուդա ուզեցիր։ Չէ, կա, ասենք տուդա обратно այդ տուդա обратно որ կզի չտված այդ տուդա обратно են 10,000 ուրանք պայադուրանց կռայի տերած։ Ինձ տոմս առան, ես իսկ տոմս խամ։ Ուրանք առած կա, չեմ տեսնանք, էլի հեչ կարող ավտոյով, կարող կեղնի ավտոյով, դիտալ դեզով չատ։ Այսինքն այս մեր թույլիկները մարդկանց մոլորեցնում են, մեր որոշ ձեռքից եւ այլ տեղերից թույլ մարդիկ էլ մոլորվում են եւ ընտրակաշառք վերցնելով գալիս են Հայաստան եւ փորձում են ըստ էության ընտրակեղծարարությամբ զբաղվել, ժողովուրդն չի ստացվելու, չի անցնելու, բռնվելու եք բոլորդ, հատ-հատ։ Սա պետություն է եւ այդ պետության համը ոչ միայն մնալու է ուժեղների առաջնորդների բերանում, այլև բոլոր նրանց միջոցով հանցագործություններ կատարողների։ Տարածեք, որ բոլորն իմանան, ով որ Ռուսաստանում կամ այլ երկրում կաշառք է վերցնելու եւ գալու է Հայաստանում իր ձայնը այդ կաշառքով տալու է որևէ ուժի, բոլորը ձերբակալվելու են եւ կալանավորվելու եւ դատապարտվելու։